Hayır, tez peregamner. Ay senyora, zorden istedic. Bilitin zank yev urak lang, ay sorvan meç. Ay sor masnavor ne badagov, ay atorin vera uzetin stil, vor besi tezi het masnek tim, inç vor dere arav im gyankis meç, yep vor menk potorik neru meçen ançank. Ayo gyanki meç ammena den potorik nergukan, yev ay sor uzeti te inzi işetsinel, yev tezi het al masnek tim, որ այս աթորը ինձի համար ինչ նշանակություն ունի։ Երբ որ մենք փոթորիկներն անցանք, երբ որ մեր բոլոր դուներուն գահկարասիները ամեն բան տապվեցավ, եւ երբ որ մեզ դարին եւ դունը, որ մենք գծախենք, կփորձենք ծախել այս մեր դունը, եւ ճիշտ լիճի մքովներ, եւ այն ադեն թեր չեր ծախված, մենք բոլորս 11 հոգի, քանի որ հավան թեր չեր ծնած, Դասնը մեկ հոգի այդ դանը մեջ երբ որ դեղավորվեցանք, միակ գահկարացիները այդ դանը մեջ, անալ սպինջե, սվանջ, պաներ, կեդինը պրաձեինք, որբեսի անոց վրա բարգինք, և կնեցինք այո, պաներ, բատանյաներ, գամ պարձեր, գամ ինչ որ պետք ունեինք, անցերոցներ և ամեն դեսակ պաներ, բայց հիրանոցին մեջ մեկ գահկարասի չի գար. Եվ այդ անձը, որ եկեր էր Թենսի են իր բոլոր գործավորներով, գրեթե 40-ը ավելի, եւ թուրսը, եւ եկեղեցին, եւ թբրոցը, եւ մեր դունը, եւ մեր դուները, մեր զավակներուն դուները, բոլորը, երբ որ սկսան մաքրել, թափել, եկավ մեզի, Թերին եւ ինձի, եւ ասավ մեզի, որ ես կահկարասիներ ունիմ Թենսիի մեջ, եւ բոլորը դեղմը թրերեմ, եւ չեմ կործածեր, Բոլորը գուզեմ ցեզի դալ։ Եվ ես ալ այդ վիճակիս մեջ, որ ես ալ չեմ գիտեր ինչ վիճակի մեջ էի, ասի որ it's okay, փամը մեզի պետ չունինք մենք, շնորհակալենք։ Եվ մարդը գիտա, որ ես իմ ցավիս մեջ, ես իմ դատնուվրայությանս մեջ իրեն այդպես ասի, եւ մի քանի օր վերջ ցայներ ելավ մեր հիրանոցի մեջ, են քացի որ Թերին եւ այս մայրը եւ լման Կամյոն մտուրսը մեզի գահկարասիներ գպերեն։ Ասի դեր մենք ասինք, որ մենք պետք չունինք, բայց գիտեի, որ պետք ունինք, քանի որ մեր բոլոր Իրանոցը բարաբեր։ Եվ երբ որ այս աթորը եկավ, երբ ճիշտ Թրին այս աթորը բադուհանին քո, որ գնայի լիճը դիդել, ես իմ ընտանիքիս ասի, որ ասիգա մեծ մամային աթորն է։ Եվ հոն նստա, եւ այս սալմոսը ինձի մեծ նշանակություն ուներ, քանի որ գսե դերը, իմ հովի վսե, ես պանիմը գարոդություն պիտի չունենամ, զիս խոդավետ արոտներում մեջ կբարգեցն է, հանդար չուրերում կով ինձի գարաչնորդ է, և հոգիս գնորոք է, դեր ուղագի եգավ և զիս առաչնորդ է ստեղեր, որ ես չեի գիտե, որ ես պետք ունիմ, այդ դերերում քով են անցնելու եւ առաջնորդեց իս հանդարտ շուրերու քով որբեսի իմ հոգիս նորոք է։ Այս առավոտ երբ որ արդյունցա շատ դակնու վրա վիճակ մունե եւ երկու երեք ընկերուիներ որ շատ մոդ են ինձի, մեկը Սաութ Աֆրիկա, մեկը Լիբանան, մեկն ալ Ֆլորիդա, երբ որ իրենց տեքստերի որ աղոթեցեք ինձի համար, չեմ գիտե որ ֆիզիկական ինչպես կսկամ, դգար կսկամ, Եվ երբ որ ինձի համար ներգեցին, դերոցը խոսքը ներգեցին, եւ մեկ այդ ընկերուհի մնալ Անին Բեյրութեն, երբ որ ինձի իր ցայնով երկեց, որ եւ ասավ թուն գսես, որ եկեք ինձի, Հիսուսի խոսքերը, որ գսե եկեք ինձի, թուք որ հոգնած եւ փենավորված եք, եւ այդ գա երկելով ինձի հիշեցուց, Մատթեոս 11:28-ը, եւ այո, ես պետք ունեի հիշելու, որ շատ անգամ ոչ թե ֆիզիկական լավ չենք սկար, հաբա մեր միտքը, մեր միտքը, քանի որ Հիսուս ինքը ասավ, երբ որ երթանք եւ գգարթանք Մատթեոսի մեջ 23-րդ գլուխը, Հիսուսի եկան, ավելի ճիշտ 22-րդ գլուխը, եւ ասին իրեն, վարդապետ, որ պիտ պատվիրանքը մեջ է օրենքի մեջ, Եվ Հիսուս ասավ անոր, «Քու դեր Աստվածդ սիրես, այո, քու բոլոր սրտով, քու բոլոր անձով և քու բոլոր միտքով»։
Այս սե առաջին ու մեծ պատվիրանքը, երբ որ մենք կարդոնենք, որ մեր միտքը լեցվի շատ բաներով, որ մեզի դատնուվրայություն կբերեն, մեզի հանդարդություն չեն դար, երբ գխորինք, որ լավ չեն կսկար, պետք է մտիկ ընենք Տերոջ խոսքին, որ գսե եկեք ինձի բեռնավորվածներ, այո մեր փերը շատ անգամ մեր միտքին մեջ կգրենք, այս արդու շատ հստակ երբով դերը սորվեցուց ինձի անգամ մի եվս, որ երթամ իրեն իմ մտքովս ալ, դամ իրեն փոլոր միտքիս ծանրությունները, եվ ասեմ, որ այո դեր, ինչպես որ արագացի մեջ կսե, եվ ասիգա կրեց Սողոմոն իմ աստունը, որ չյագի մի մոնար իմ օրենքս, Հաբակուսիդը թող իմ պատվիրանքները սպահե, երրորդ գլուխ արագացի եւ գսե հինգերորդ համարը, Քու փլոր սրդովը դերոջ աբավինիր եւ քու իմաստությանդ մի վստահիր, քու ամեն ջամփաներուդ մեջ զանիգա ջանցեցիր եւ անիգա քու շավիրներդ պիդի ուղե։ Երբ որ այսօր իմ միտքս որոշեցի, որ դեր միտքովս, միտքովս քեզ պիդի բաշտեմ, միտքովս քեզ պիդի սիրեմ, միտքովս քեզի պիդի կամ այսօր եւ լման ամեն նեղություն, ամեն զարություն քու ոտքերուդ առջև դնեմ, եւ լման ինքը մեզ գնորոքե։ Նորոքեցիս այս արավոտ, եւ ուղագի փակ կուդամ իրեն այս արավոտ, եւ գիտեմ, որ շատեր կան, որ այդ միտքը մեզ դագնու վրա գնեն, գուզեմ հիշեցնել ցեզի, որ Հիսուս ինքը ասավ, այո, եկեք ինձի փոլոր հոգնած եւ բեռնավորվածներ, եւ ես ցեզ պիտի հանգեցնեմ։ Դերը օրհնեցես այսօր։